Հաղորդման գործընկերն է Արմավիա ավիաընկերությունը։ Արմավիա, Հայաստանի ճախրող գույներ։ Այստեղ նույնիսկ քամին է սեր շշնջում, ծովի ալիքներն էլ հազար ու մի սիրո պատմություններ մտապահած միայն մեկ ակնթարթով, բայց գրքով ափերին են զարնվում, ավազի վրա թացամփույր թողնում ու հեռանում։ Այսօր մեզ բավականի երկար ճամփորդություն է սպասվում։ Տուրիստական մի քանի ժամյա զբոսանքից հետո պիտի հարյուրավոր հայեր հյուրընկալած Լեռնակայուն կանգառնենք։ Դրա համար էլ վաղ առավոտյան, երբ դեռ արևը չէր էլ ծագել, ճանապարհ ընկանք դեպի Այանապա և Պրոթարաս, Եվրոպայի ամենահայտնի տուրիստական շրջաններ։ Ասում են, սա այն աշխարհն է, որտեղ խառնվել են լեզուները, այն աշխարհը, որտեղ մարդկանց սրտերը համահունչ են զարկում։ Հիմա մենք Ֆամագուստայի շրջանում ենք, որի մեծ մասն օկուպացված է թուրքերի կողմից։ Կղզու բաժանումից հետո Կիպրոսի կառավարությունը ստիպված էր կարճ ժամանակահատվածում վերակառուցել ողջ տնտեսությունը։ Ջանքերն անտեղի չեղան։ Ֆամագուստայի կիպրական մասում գտնվող Այանապան, Պրոթարասը, Պարալիմպին աշխարհի ամենանշանավոր տուրիստական շրջաններից դարձան։ Շատերը Կիպրոս սիրո կղզի են գալիս իրենց ծերն ամուսնական կապերով պսակելու համար։ Նման զույգերը հիմնականում շտապում են այստեղ, Այանապայի վանքում պսակադրվելու։ Վանքի հնագույն կառույցն այս եկեղեցին է, որը 16-րդ դարում է հիմնադրվել և նվիրված է Աստվածամորը։ Ասում են իհարկե, որ վայրն իբրև սրբավայր 11-րդ դարից սկսած է ծառայել։ Մի ավանդություն են պատմում. Թշնամիների հարձակումներից մեկի ժամանակ բնակիչները եկեղեցում էին պատսպարվել։ Երկար օրեր պաշարված մնալուց հետո ջուրը վերջանում է, մահը գնալով մոտ է թվում։ Այդ ժամ նրանք աղոթում են Սուրբ Աստվածածնին և նա հավատացյալներին ջուր է պարգևում։ Այստեղ ներքևում ջրհոր է, որի ջուրը երբեք չի վերջանում։ Այս ծառը, որի հետ բոլորը լուսանկարվում են, ըստ ավանդության 600 տարեկան է, այն սիքամորա են կոչում, իհարկե մենք էլ լուսանկարվեցինք ծառի ստվերում, դրանով էլ հրաժեշտ տվեցինք ոսկեգույն լողափերին։ Ճանապարհվում ենք դեպի Լեռնակա։
Այստեղ է գտնվում Կիպրոսի միջազգային օդանավակայանը, մինչ թուրք-կիպրական պատերազմը գործում էր մայրաքաղաք Նիկոսիայի օդանավակայանը, որը Կիպրոսի բաժանումից հետո ծառայում է ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելություն իրականացնող զինուժին։ Հենց օդանավակայանի շնորհիվ էլ փաստորեն լեռնական դարձել է կղզու գլխավոր դարպասը։ Ըստ ավանդության քաղաքը հիմնադրել է Նոյի Թոր, կղզու առաջին եպիսկոպոս Ղազարը, ով ջրհեղեղից տարիներ անց պատմական Հայաստանի տարածքից գալիս է այստեղ, Կիպրոս, հոգևոր գործունեություն իրականացնելու։ Պատմական այս դեպքերին իբրև փաստում Լարնակայի կենտրոնում վեր է խոյանում այս հոյակերտ եկեղեցին՝ Սուրբ Ղազարը։ Լարնակայում մայիս-հունիս ամիսներին նշվում է համաշխարհային ջրհեղեղի հիշատակին և Նոյին նվիրված տոնը։ Գրեթե 2000 տարեկան այս տոնն անց է կացվում մեծ շուքով, ուղեկցվում երկու պարով ավանդական, ուրախ և աղմկոտ տոնավաճառով։ Լարնական Կիպրոս այցելող զբոսաշրջիկների շրջանում ամենահայտնի քաղաքն է։ Սա նաև այն քաղաքն է, որտեղ 1915 թվականի թուրքական վայրագություններից հետո Կիպրոս եկած առաջին հայերը ոտք դրեցին։ Նավերով միջերկրականի մյուս ափից թուրքական յաթաղանից մազապուրց սարսափած սովահար ու տանջահար հայերին այս նավահանգստում դիմավորեցին։ Գրեթե 100-ամյակ առաջ տեղի ունեցած այս դեպքերը չեն մոռացվել։ Չեն մոռացել ոչ միայն հայերը, գաղթականների սերունդներն ու հետագայում նրանց միացածները, այլև հենց իրենք, կիպրացիները։ Նավահանգստում տեսանելի և մարդաշատ վայրում կանգնեցված այս հուշարձանը 4 լեզուներով, հայերենով, անգլերենով, հունարենով և հենց թուրքերենով Լարնակայի բոլոր հյուրերին պատմում է 1915-ի մասին։ Թեև հայկական համայնքը մեծապես տվարացավ մեծ եղեռնից հետո, բայց դրանից առաջ էլ այստեղ մեծաթիվ, ակտիվ և կիպրական պետության մեջ կարևոր դերակատարում ունեցող համայնք է եղել։ Սա Լարնակայի Սուրբ Ստեփանոս հայկական եկեղեցին է, որի կառուցումը սկսվել է 1909 թվականին, այն նվիրվել է Ադանայի կոտորածներին զոհ գնացածների հիշատակին։ Լարնական իսկապես գրավիչ քաղաք է։ Զարմանալին այն է, որ շրջակայքի մարդաշատ լինելը բնավ չի խանգարում, որ Լարնական նաև հանգիստ քաղաք լինի։ Տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներով լեցուն այս վայրում ոչ մեկն ու ոչինչը չի խանգարում քեզ վայելել արևի ջերմությունը, ծովը, բնությունը, ականջալուր լինել զեփյուրի և ալիքների շշնջոցին։ Փոքր քաղաքի բոլոր առավելությունները ունի։ Խճողված չէ, ավելի հանդարտ է կյանքը, երթևեկությունը շատ ավելի հանգիստ է, քան ավելի մեծ քաղաքներ, և առավելությունները, որ ունի, օդակայանի մոդելն է, ուղղակի մեր ողքի մի օդակայանը, ձովեզերք ունի, որ 10-15 վայրյան քալելով արդեն մարդ կռնա հասնիլ, լայն ձովու ճակատ ունի, անտեսակետով հանդարտ տեղ է։ Հաղորդման գործընկերն է Արմավիա ավիաընկերությունը։ Արմավիա, Հայաստանի ճախրող գույներ։ Պարոն Հակոբ Պոհճելյանը Բեյրութում է ծնվել, բայց արդեն քանի տասնամյակ է Լարնական և նաև Կիպրոսը Հայաստանի, Կիլիկիայի և Լիբանանի կողքին հայրենիք են դարձել։
լուրջ փաստեր ալգան, որ Կիպրոսի ժողովրդի մեծամասնությունը, որ այսօր ինքսին կհույն գսե, բեգամ Կիպրացի թուրք գսե, խորքի մեջ հայկական արյուն ունին, քանի խաչագրական շրջանեն մոտ 7000 ընտանիք ուղարկվածի հոսպիզանտիոնի կողմը, որպեսի Կիպրոսը պաշտպանեն հարցագող մահմեդական ուժերութեմ, եւ անոնք, որովհետեւ Բայման եղած է, որ առանց եկեղեցի եւ առանց թբրոցի մնան հոս հայտնի պատճառներով, ցուլված են դեղացի ժողովրդի մեջ։ Նկատի ունենալով, որ Կիպրոսի բնակչությունը 1878-ին միայն 110,000 էր, երբ անգլիացիները հոս եկան, գրնակ երևակայել 1000 տարի առաջ, երբ 35,000-ի մոտ հայություն հոս եկած է եւ փացադրված պատճառներով ցուլված է, ինչ կնշանակի այդ Կիպրոսի ներգա DNA-ի համար։ Պարոն Հակոբը բացի լավ հայ, նվիրված որդի, հայր եւ ամուսին լինելուց նաեւ հաջողակ գործարար է։ Այստեղ Կիպրոսում նրան է պատկանում BD հագուստի խանութների ցանցը։ Ես չգիտեի ուզեիս էլ որ ես ստեղծած եմ աս կորձը, որովհետեւ ես 3-րդ սերունդն եմ, դղասալ 4-րդը BD էլա։ Մեր կորձը 1901-ին հիմնված է Կեսարիո մեջ, 21-ին փոխադրված է Կիպրոս, արդեն 4-5-6 տարվա թափարումները հետո մեծ հորս, եւ 21-ին աստին հոս շարունակված է այդ հիմնարգը։ Կիպրոսի մեջ դժվար չէ ովևէ մեկումը համար կորձ հիմնել, կորձ հարաջ տանին։ Կիպրոսը շատ կետրոնական է, մանավանդ այսօր իր Եվրոպայի անդամը լալում պատճառով, ովևէ մեկումը համար, որ լավ երևակայություն ունի եւ որոշ չափի կարողություններ, օգտագործել այդ թիրքը, գաբերը եւ այդ բոլոր թյուրությունները, որ մեր կառավարությունը գուդամեզի, դժվար չէ։ Պատմական հիշողությունն ու հայրենիքին թեկուզ երազային կապվածությունը հայկական ընտանիքներում սերնդե սերունդ են փոխանցվում։ Դրա համար էլ ավակներն ամեն ինչ անում են, որ փոխանցման այս շղթան որևէ օղակում հանկարծ թույլ չգտնվի ու չկտրվի։ Կարպիս Պողջելյանն է, պարոն Հակոբի հայրը, ում ստեղծած փոխանցման շղթան բավական ամուր է եղել։ Երկու անգամ Հայաստան եղած եմ, մեկը համայնավար շրջանին, իսկ մեկը անգախութենեն մի քանի տարի վերջ։ Որչապալ խեղջլլա, որչապալ թերի գողմեր ունենա, մեզի համար, ինձի համար կոնե սուրպ է։ Հայկականի ու հայկականության պահպանման համար միայն ընտանիքների ներսում տարվող աշխատանքները բավական չեն։ Կարևոր է նաև համայնքի կազմակերպվածությունը։ Լեռնակայում բավականին ակտիվ հայկական համայնք է գործում։ Այստեղ են տեղակայված հայկական տարբեր ակումբների մասնաճյուղեր, որոնց միջոցով էլ փորձ է արվում հայ համայնքի ներքին կյանքը կազմակերպել։ Սա հայ ակումբն է, որը 1931 թվականից է գործում։ Այստեղ հայ երիտասարդները հնարավորություն ունեն հայկականի ու հայերենի միջավայրում շփվելու, իրենց ժամանցը կազմակերպելու, տարբեր միջոցառումներ անցկացնելու։ Ակումբի ատենապետ Օնիգենովքյանը միշտ ուրախությամբ եւ ոգևորությամբ է նայում ակումբում հավաքվող երիտասարդներին։ Նման կենտրոնները հայապահպան կարևոր կառույցներ են օտարության մեջ։ Եթե ակումբ հաճախողների թիվը չի նվազում, նշանակում է մի սերունդ եւս փրկվեց օտարացման եւ ձուլման վտանգից։ Ունենք վերյուարով 80-ն միջև 100 անդամներ և գչանանք ամենտես ագետով հայ լեզուն և հայ քիրը խոսը շարնագենք և արդում բայենք և առողջ բայենք։ Աստեղ մեզ ավասյուն ծյանաներուն մշագույթային սենար կնենք, պանախոսություններ Լեռնակայում է նաև հայ բարեգործական ընդհանուր միության Կիպրոսի ամենահին մասնաճյուղը, որն արդեն գրեթե 1 դարի պատմություն ունի։ Վերջերս կայացավ նաև միության նոր սրահի բացումը, որը նաև ենթադրվում է Լեռնակայի հայության մշակութային կյանքի կազմակերպման կենտրոններից է լինելու։ Օրինակ
Օրինակ նպատակ կա հայկական գրադարան ստեղծելու, որտեղ կիպրահայերը կկարողանան նաև հայկական գրականության ընթերցանությամբ զբաղվել։ Այստեղ խնամքով պահվում է հայ բարեգործական ընդհանուր միության պատմությունը։ Պատերին փակցված նկարները հիշեցնում են բոլոր այս տարիներին միության կատարած աշխատանքների մասին և պարտավորեցնում ավելին անել։ Հիմա գտնվենք Հայոց բարեգործական ընդհանուր միության լեռնակայ մասնաճյուղի նոր մշակութային կենտրոնը, որ բացումը կատարվել է 5 մայիսին Կիպրոսի Պետության Նահանգի կողմը։ Ուրեմն մեր մշակութային կենտրոնի նպատակը հայ մշակույթը ներկայացնելն է ոչ միայն դեղացի հայերուն համար, այլ նաև օտարների համար, որոնց կուզենք տեղեկացնել մեր մշակույթի և հայկական արժեքների և հայկական պատմության համար։ Որոշեցինք Լեռնակայում անցկացված այս մեկ օրը եզրափակել նավահանգստում։ Երեկոյան ժամերին այստեղ հատկապես մարդաշատ է։ Տարբեր ազգերի ներկայացուցիչներ, տարբեր մշակույթներ, լեզուներ։ Բոլոր այս մարդկանց մեկտեղում միավորել է Կիպրոսը՝ սիրո կղզին իր առասպելական Լեռնակայով։ Բազմաթիվ մեկը մյուսից հետաքրքիր ու գերող զբոսանավերի նավաստիները հրավիրում են ծովային զբոսանքի կամ էլ նավի վրա կազմակերպված ռոմանտիկ ընթրիքի։ Իսկ այն նավ սրճարանի շեֆ խոհարար հետաքրքրասեր Ջոնը, իմանալով, որ մենք Հայաստանից ենք, շատ ուրախացավ և ցանկություն հայտնեց հայերի մասին մի քանի ինքնաբուխ խոսք ասել։ I would like to say hello, Armenia, from Mr. John. I am from Liverpool in England, but I am now settled in Cyprus, and I welcome everybody here to our boat, the Aquarium Bar. Սիրելի հայրենակիցներ, եթե երբևէ լինեք Լեռնակայում, չմոռանաք նաև շատ հայասեր Ջոնին ողջունել։ Եթե նույնիսկ չցանկանաք նրա սրճարանում ճաշել կամ կիպրական սուրճ ըմպել, հոգ չէ, նա ամենայն մանրամասնությամբ ձեզ կներկայացնի հարևան բոլոր զբոսանավերի կողմից առաջարկվող ծառայությունները, դրանց արժեքը և իր փորձառու աչքով խորհուրդ կտա, թե հատկապես որ նավով զբոսանքը երբեք չեք մոռանա։ Մի խոսքով, Լեռնակայացելելիս Ջոնին չմոռանաք։ Լեռնակայում անցկացված այս երեկոյից հետո հասկացա, թե ինչու են նորապսակ զույգերն իրենց արտասահմանյան մեղրամիսը մեծամասամբ Կիպրոսում անցկացնում։ Այստեղ սերն օդում է թևածում, անկեղծ եմ ասում։ Ռոմանտիկ միջավայր կամ մթնոլորտ ստեղծելու կողմնակի ջանքերի կարիք չկա։ Բնությունն ամեն ինչի մասին ձեզանից առաջ է մտածել ու հոգացել։ Եթե դուք էլ որոշեք ձեր ամառային արձակուրդը կամ մեղրամիսը Լեռնակայում կամ Կիպրոսի մեկ այլ քաղաքում անցկացնել, ապա առանց հապաղելու դիմեք մեր հաղորդման գործընկեր Արմավիա ավիաընկերությանը և Երևան-Լեռնակա ուղիղ չվերթով ընդամենը թռիչքից 2 ժամ անց կիպրական արևն ու ծովը կվայելեք։ Հաղորդման գործընկերն է Արմավիա ավիաընկերությունը։ Հայաստանի ճախրող գույներ։ Այսպիսի սիրառատ կղզում են ապրում մեր հայրենակիցները, ապրում սիրելով և պայքարելով երկրորդ հայրենիք դարձած փոքրիկ, կողտրիկ կղզու բարօրության համար, բայց ոչ մի ակնթարթ չմոռանալով նաև հազարավոր կիլոմետրեր հեռու ապրող Հայաստան աշխարհի մասին, և ոչ մի առիթ բաց չթողնելով նստել օթանավն ու սլանալ հայրենիք, թեկուզ մի քանի օրով հարազատ հողից կարոտն առնելու։